Ապրելակերպ է, դա ուրիշ գործ չունենք։ Անասնապահություն, մի քանի հատ պահում ենք յոլայ տալու համար։ Կաթը մածուն է, պանիր է, մեկ-մեկ հորթերը մեծացան ծախինք, փոխանակինք, այդ է։ Սիրում եք ձեր գյուղը։ Բա որ չսիրամ, ոնց պետք է մնեմ այդ ցեխերի մեջ ապրեմ։ Հա, բա ի՞նչ եք սիրում, որ ցեխ է։ Իմ հողը, իմ ջուրը, բա ում տամ այդ։ Հանգիստ վայելում ենք մեր կյանքը։ Սահմանում։ Սահմանում։ Չի նեղվում, բա որ այսքան մոտ եք սահմանին։ Մենք ոչ վախենում ենք, ոչ էլ նեղվում ենք։ Նույն որ կրակում են, մենք հենց ենք իմանում, երեխեք ստեղ խաղում են։ Երևանցու կյանքը ուրիշ կյանք է։ Այնի պետք է այդ ժամին նադի պետք է մի հատ կաֆե նստած լինի, կամ հələ գործից տուն չի գնացել, բիզնես ունի, գործ ունի, փող է վաստակում։ Բայց մենք ինչ ենք անում։ Էս էլ է բիզնես, էս էլ ձեր բիզնեսն է։ Դե բիզնես չէ, դա ընդամենը ապրելամիջոց է։